Հարգելի հայրենակիցներ, այսօրվա հայտարարությունս վերաբերում է օտարերկրյա ներդրումների հերթական ձախողված մի ծրագրին, որը առանձնահատուկ է նրանով, որ այստեղ պետական մասնակցություն կա, կամ այլ կերպ ասած հանրային միջոցներ, պետական բյուջեից նաև միջոցներ են փոշիացվել. 2021 թվականի ավարտին պետական գրանցում ստացավ Fly Arna ապրանքանիշով հայկական ազգային ավիաներությունը, որվա իշխանություններն էլ բնականաբար բարձրագոչ եւ հեռուն գնացող նպատակներով ներկայացրեցին ներդրումային այս ծրագիրը։ Պոպուլիստական այս բեմականացման մեկնարկը տրվեց ամենահարմար պահին 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների նախընտրական փուլում։ Առիթը բաց չթողեցին, նորից խոստացան օտարերկրյա նոր ներդրումներ եւ նոր աշխատատեղեր, ավիափոխադրումների էժանացում, անվտանգային բազում խնդիրների լուծումներ եւ այլն եւ այլն։ Հիմա արդեն առավել պարզ է դառնում. սա իշխանության անսահման պոպուլիզմի հերթական դոզաներ քվեի դիմաց։ Իրականում կառավարությունը 2021 թվականի հոկտեմբերին պետական բյուջեից հատկացրեց 4 միլիարդ 733 միլիոն դրամ Fly Arna նորաստեղծ ավիաներության բաժնետոմսերի 49%-ի դիմաց։ Իդեպ այս ներդրումն իրականացրել է Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդը, այսպես կոչված ԱՆԻՖ-ը, որը գնալով ավելի հետաքրքիր եւ հայտնի է դառնում չակերտավոր։ Երկու տարի անց պարզվում է, որ Fly Arna ընկերությունն ունի ֆինանսական լուրջ խնդիրներ, թռիչքներ չի իրականացնում եւ կանգնած է սնանկացման եւ գործունեությունը դադարեցնելու եզրին։ Սա այն դեպքում, երբ որ այս իշխանության սրտի օլիգարխ համարվող անձանց այլ ավիաներություններ զուգահեռաբար ստանում են բարձր եւ գերշահույթներ։ Այս ծրագրով պարծեցող ամեն ինչ խոստացած եւ երտական անգամ ձախողած պատասխանատուները պետք է հանրային կերպով եւ որ առաջ տան շուրջ 12 միլիոն ԱՄՆ դոլարի չափով պետական միջոցները փոշիացնելուն ուղված առնվազն հետեւյալ հարցերի պատասխանները եւ դա պետք է անեն հանրային կերպով։ Առաջին, ինչ ծավալի չարաշահումներ են առկա պետական ներդրումային այս ծրագրում։ Երկրորդ, որքան է գնահատվում պետական բյուջեից հատկացված միջոցների վերջնական եւ անվերադարձ կորուստը։ Երրորդ, ի վերջո ովքեր են այս ամենի կոնկրետ ձախողողները եւ ինչ նպատակով՝ սեփական գրպանի թե ապիկարության։ Մյուսը, ընկերության գործունեության դադարեցումը ինչ բացասական հետևանքներ կունենա ավիափոխադրումների շուկայում, ավիափոխադրումների գների թանկացում, օրինակ մրցակցային իրավիճակի վատացում եւ այլն եւ այլն։ Եվ վերջապես, կարևոր է պարզել, ձեր կողմից բացումն արած, կարմի լենտը կտրած ներդրումային ծրագրերից կարծոք գետ 1-ը, որը չի ունեցել կամ չի ունենալու նման անհեռանկարային ճակատագիր։